Ասեմ, որ 2020 թվականին COVID-ի դեպք, ուրեմն երբ որ բաժանմունքը բացվեց, մենք ունեցանք բավականին լուրջ խնդիր թթվածին ապահովելու, քանի որ մարզի թթվածին ապահովող հնարավորությունները մոտ 140 այդպես բալոններով ասեմ, որ ավելի պարզ լինի, 140-ից 170 բալոններ, իսկ հիվանդանոցում սկսեցինք մենք տրիաժն ու COVID բաժանմունքը իրարետ օգտագործել մոտ 200 անց բալոններ, օրը եղել մյուս 270 բալոն, եւ մենք նախարարության միջոցով համագործակցելով փորձել ենք լրացնել այդ բացերը նաեւ Լոռու մարզի, ուրեմն հնարավորություններից եւ նույնիսկ Երևան աշտարակ քաղաքից որպես կենտրոնացված նաեւ արտադրանք կատարվածի մեծ քանակությամբ։ Հետագայում ուրեմն առողջապահության նախարարության հետ համատեղ ծրագիր մշակվեց եւ առողջապահության նախարարությունը կառավարության միջոցով օժանդակեց մոտ 100 միլիոն արժողությամբ թթվազնային սարքը, որը տեղադրվել է ու այսօր նաեւ կբացենք, որ ուղղակի արդարացություն, ասեմ, ի վիճակի 240 բալոն արդարել, իսկ մենք ընդհանրապես այս պայքարությամբ աշխատում ենք, դուք կտեսնեք, որ թթվածինը շենքը ստանում է, իսկ մենք նաև ունենք կայան, որը կկարողանա լիսկավոր է թթվածին, օգնել նաև մեր մյուս բուժ հիմնարկներ եւ ընդհանրապես մարզի թթվածնի ոչ մի խնդիր չի ունենա, նաև պատկերացրեք, եթե 240 մենք ենք արդարում, 160-170 նորից արդարող կա, մի բանը մենք կարողանանք հարակից մարզերին օգնենք հարգ եղած դեպքում։ Ումես որ այդ հարցը լիովին լուծված կարող եք համարել, իսկ մյուսը շատ ուրախալի էլի ծրագիր, որը նախկինում մենք նախարարության միջոցով գիտեք մեր ցանկությունն է, ու ես այդ ծրագիրը տնօրեն տարած այն ամենաառաջի օրվանից ուզեցել եմ, որ գյումրեցին մաքսիմալ մնա բուժվի Գյումրիում, եւ մի հատ ծրագիր կար, որի շուրջ քննարկումներ էր գնում, դա ինսուլտով ծրագիրն է։ Եթե մենք սրտի հետ կապված, գիտեք, խնդիր չունենք, ստենդավորում իրականացվում է ամբողջությամբ եւ կորոնարագրաֆիա եւ ստենդավորում, ցավոք ինսուլտի ծրագրով սովորական նույնիսկ ռիզիսի համար մենք հարգ եղած դեպքում նույնիսկ չունենք հնարավորություն այն տոմոգրաֆիան օգտագործել, որ պարզենք ինչ վիճակում է գտնվում անոթները, հարնազեղում է, թե ընդամենը տրոմբ է խանգարում այդ իրավիճակը, ինսուլտ, որ ասում ենք, ու մենք այդ ժամանակ քննարկում ենք անում, որ եթե մենք համալրվենք այդ նոր սարքավորումով, իրականացնենք այդ ծրագիրը, ու ես դիմեցի քննարկելով առողջապահության նախարարության հետ նաև մարզպետարանին, որ կարողանանք մենք ձեռք բերենք նաև համբյուտերային տոմոգրաֆիա, որը թույլ կտա այդ որակի տոմոգրաֆիա, որը թույլ կտա իրականացնել ինսուլտի ծրագիրը, վերապատրաստել մեր մասնագետները եւ մոտավորապես նախատեսված ապրիլ մայիս ամսին այդ ծրագիրը իրականացնենք, եւ եւս մի հիվանդների քանակ, որը ստիպված է լինում այդ ծանր վիճակում, պատկերացրեք, ինսուլտով տեղափոխում է Երևան ու այնտեղ լիզիսը կատարել, կյանք հարգել, համ ժամանակի առումով համ ռիսկային էր դառնում, համ էլ այդ ոչ ոնց ասեմ, վերջը հիվանդը մենակ չի գնում, հարազատները, ուղեկցողները հետը գնում են, այդ իրականացնելու համար մենք վարկային ուրեմն լիզինգով կազմակերպեցինք եւ տեղադրեցինք, տեսնում եք, այս Siemens սարքը կոմպյուտերային տոմոգրաֆ, որը այսինքն ամբողջովին այդ վարկային պարտադրությունների կենտրոնի վրա է։ Այո, այո, ինքը բավականին թանկարժեք սարք է, նոր իր դրիվ նոր վիճակում, բայց մենք հույսով ենք, որ ինքը համ կարտարացնի պետ պատվերի, համ վճարովի, քանի որ նաև այդ վճարովի ծառայությունը նաև էլի գնում էին Երևան, մենք չենք կարողանում մեր սարքավորումով նախկինով այն հարմարել, երբ որ կոտրվածները, թոկերը, բայց
Եվ որ լուրջ արդեն հետազոտություններ եղել, որ հատուկ նյութերով ստուգվի իրավիճակ անոթների գլխի սրտի, մենք չենք կարողանում, այս փոքր դրում ենք շատ փոքրիկ սարք է կողքը դրած, իրա միջոցով նաև կարողանանք հատուկ հեղուկներ կան, որը կոնտրաստ նյութը կներարգենք և կարողանանք ունենալ այն ինֆորմացիան, որը թույլ կտա հետագայում հիվանդին ավելի ճշգրիտ բուժումը, նաև սրտի հիվանդների մասին։ Խոսքը, որովհետև շատ սրտի հիվանդների նույնիսկ անևրիզմա կոչվող դիագնոզը դնելու համար եղել է, որ ուղարկել ենք Երևան, ստուգել են կոնտրաստով, նորից ետ են ուղարկել, որ եթե խնդիր կար անևրիզմայի մնում էր Երևան, եթե չէ նորից շարունակում են ինքնիսկ այստեղ անմիջապես կարող են հետազոտությունը իրականացնել և հիվանդին ևս հիվանդի այն քանակները, որոնք կրնեն, չուղորտենք Երևան և այդ կոմֆորտը ավելի լավ է կրնում։ Միջին ինչքան նման հիվանդի մասին է խոսքը տալիս։ Ես ասեմ, որ կոնտրաստ նյութով հետազոտությունները այս պահի դրությամբ արդեն առողջապահության վարչությունում հերթագրվել են, որ կան հետազոտություն անցնել, մենք ասել ենք, որ մի շաբաթից արդեն կոնտրաստը կօգտագործել, ամսական մինիմում մենք 10-15 հատ հիվանդ ուղարկում ենք Երևան։ Այսինքն դա նշանակում է, որ տարեկան մոտ 200 հիվանդ ևս Երևան այդ առումով չեն գնա։ Իսկ ինսուլտի հետ կապված է որոշ մասը այդտեղից, մոտ 20-30%-ը արդեն ինսուլտի ծրագիր է։ Հետո ես ասեմ, որ ես չեմ հաշվում միայն Գյումրին, որ պետք է գնա, չէ՞ որ մենք չունենք ստատիստիկա, ով է գնացի, ընդհանրենք մարզի հեռա, որ ավելի մոտ ընդհանրենք Երևանի գտնվող, հա, գյուղական վայրերից, ու այդ նաև չեմ կարող հլը հաշվել, թե եթե այս ծրագիրը մենք իրականացնեցինք, կարող է նույն Լոռու մարզի կամ Արագածոտ մի մարզի մոտակա բնակչությունը նաև օգտվի այս ծառայությունից, քանի որ տեսնում եք պայմանները հիանալի կատարվել են ու մենք բեշները նաև երիտասարդ տնտունված ունենք, ու բեշները երեք կարողանանք շփվել, որոնք նաև մեր Երևանի մասնագետը, որը շաբաթօրեր է գալիս է Լավագույն կլինիկայից, որը մեր երիտասարդներին պատրաստի, իսկ մի հատ ժամանակ հետո ինձ թվում է մենք լրիվ կկարողանանք իրականացնել այդ ծրագիրը։